Ոմանք ասում են, թե ամեն մարդ ինքն է կերտում իր ճակատագիրը, ոմանք էլ ասում են, թե ամեն ինչ որոշված է ի վերուստ։ Մեր հերոսն էլ սեփական փորձով գիտի, որ ոչինչ մեր կյանքում հենց այնպես չի լինում, եւ այնինչ մենք համարում ենք պատահականություն, նրա համար կենսական օրինաչափություն է։ Հենց այնպես պատահական լեզվաբանի մասնագիտությունը Սերժ Օգուստանովին հայտնվեց լրատվադաշտում, եւ այս ամենը մեկ հայտարարության արդյունքում։ Ավարտել եմ համալսարանը, ռոմանո-գերմանական ֆակուլտետը, իսպաներենի մասնագիտեմ, այդպես է ստացվել, իսպաներենի, անգլերենի, բայց երկրորդ կուրսում էի համալսարանում, ընկերներիցս մեկը մի օր, որը կապչուն էր ռոմանո-գերմանական ֆակուլտետի հետ, այդպես պատահաբար մի հայտարարություն ձեռքը բռնած եկավ, բայց գիտես, այսպիսի բան կա, կուրս են հավաքում խումբ հեռուստալրագրողների, առաջին փորձնական խումբն է լինելու, անվճար դասընթացներ են, հետո եթե հավանեն եւ այլն, կսկսենք աշխատել։ Ես 18 տարեկան էի։ Երևի այդ պահը ինձ ստիպեց չհավատալ այլևս երբեք պատահականություններին, որովհետեւ այդ մի փոքրիկ պատահական թերթիկը ինձ համար հետո դարձավ այդպես մի կենսագրության մի մեծ կարևոր էջի սկիզբը։ Գնացինք էլի մի քանի ընկերներով, անցանք հարցազրույցը, հենց երեքով որ գնացել էինք, շարունակեցինք այնտեղ միասին սովորել։ Վաստորեն 18-19 տարեկանից սկսել եմ աշխատել հեռուստալրագրության ոլորտում։ Սկզբում ռեպորտաժներ էինք անում, հետո արդեն երբ եթերը սկսվեց, սկսեցի նաև վարել լուրերը, մի հոսանք էր, որի մեջ ես այդպես գլխով, ոտքով սկսեցի լողալ, ու երբ արդեն կանգ առա, եկել էր ամփուլը, երբեսի ընտանիքն էի կազմում, այսինքն համանգան իրար հետ այդ տարին, հետաքրքիր տարի, կենսական այդպես վիճակից ու սոցիալական մի ստատուսից հեռուստալրագրողի, հեռուստամեկնաբանի անցա մայրիկի դերին։ Ես չեմ համարում, որ լրագրողի աշխատանքը այնքան հեշտ է, որ կարելի է ուղղակի ընտրել այն, քանի որ ուրիշ բանով չի ստացվել կյանքում զբաղվել։ Ես համարում եմ, որ շատ ավելի լուրջ, շատ ավելի պատասխանատու ու շատ ավելի ինքնատիրապետում պահանջող գործ է, քան կարող է առաջին հայացքից թվալ։ Էմոցիոնալ այնպիսի լարվածություն է երբեմն պահանջում դրա մեջ ապրելը, այսինքն եթե մարդ մի քիչ գիտակից է ու մի քիչ անտարբեր չի շուրջը կատարվողի նկատմամբ, մի տեսակ սկսում ես արդեն քեզ գալ, ինչպես ասենք, վիրահատող բժիշկը, որը գործ է ունենում ռեալ մարդկային կյանքերի հետ, որովհետև անընդհատ քո ձերքի տակով անցնում են մարդկային ճակատագրեր, շատ, շատ իրոք, շատ դժվար պատասխանատու գործ է։ Ու ինչքան տարբեր են այդ իմաստով երկ գրելու ստեղծագործական պրոցեսը և լուր գրելու, սյուժե պատրաստելու հեռուստատեսային և երկի ձայնագրություն, դրանք բոլորովին տարբեր այդպիսի էմոցիոնալ իրենցից բաղկացիչներ ունեցող բաներ են, պրոցեսներ են։ Ես նույնիսկ չեմ էլ կարող համեմատել, երկուսն էլ ստեղծագործական են, երկուսն էլ պահանջում են անձնական մեծ ներդրում, երկուսն էլ պահանջում են բավականի մանրակրկիտ աշխատանք, երկու տեղում էլ ես աշխատում էի բարերի հետ, բայց ամեն դեպքում այդ բարերը այնքան տարբեր են պարագաներում և իրենց ստեղծած դրամադրությունը միտեղ ես չեմ կարող ընտրել ինչ դրամադրություն փոխանցել, որովհետև ես պետք է օբյեկտիվ լինեմ և ներկայացնեմ իրականությունը, իսկ միտեղ ես այդ իրականության հետ կարող եմ խաղալ, ես կարող եմ ազատ լինել, ես կարող եմ այդ երկը երկով փոխել այդ իրականությունը։ Միշտ ստապ ընկերն է, որ թաքցնում է ամենալուր ժպիտի տար, օրորի էլի բարերով հապուկ թողելի։ Երկի մեջ հորինվածքը շատ է իհարկե, երկի մեջ երկը ստեղծագործական պրոցես է, այնտեղ չես կարող մնալ լրիվ օբյեկտիվ, չնայած ինձ մոտ ցանկացած երկի մեջ բազիսը, հիմքը անպայման իրական կամ պատմություն է, կամ
զգացողություն, որ ես այդ պահին ունեցել եմ, այսինքն դա շուկայի վանջներից ելնելով երբեք չի գրվում։ Եթե գրվել է երգը, ուրեմն իր մեջ ունեցել է անպայման իրականության հետ այդ առնչությունը։ Ընդհանրապես կյանքում սուտը, ինքնախապեությունը, խապկանքը շատ կարևոր է։ Մենք ստին սկսել ենք մի պահից վատ վերաբերվել, երբ ասենք երեխաներին, ասում ենք այ խապել չի կարելի եւ այլն, բայց ես վերջերս շատ եմ մտածում այդ մասին։ Ընդհանրապես շատ օգնում է ապրել մարդուն, որովհետև մենք ամեն օր, երբ առավոտյան արթնանում ենք, մենք սկսում ենք խաբել, աղջիկներին պատրաստում եմ դպրոց գնալու, նախաճաշ եմ դնում, ես օրվա պլաններն եմ կազմում։ Եթե ես հանկարծ մի պահ այդ ամեն ինչի հետ սկսեի հիշել ամբողջ իրականությունը, որ գոյություն ունի, իրոք խելագարվելու բան կլիներ։ Այսինքն այդ պատնեշը մեր մեջ միշտ աշխատում է, ինչպես նույն էլի վիրաբույժի մոտ, որը աշխատում է ռեալ մարդկանց կյանքերի հետ, աշխատում է այդ ինքնապաշտպանական պատնեշը, այդ սուտ հետ խապկանքը, իրականությունից փախուստը շատ կարևոր է, որ մենք ամեն օր կարողանանք մեր կյանքը ապրել, հակառակ դեպքում չի լինի։ Ու երաժշտությունը այստեղ թե լսողի համար, էլ չեմ ասում երկգրողի համար, այդ մի մեծ էսպիսի մի բալզամ է, որը թույլ է տալիս այդ վերքերը ամենօրյա այդ ինֆորմացիոն վերքերը փակել, իբրև թե դրանք չկան, ի պահ մոռանալ, որովհետև միայն այդ դեպքում մենք այդ մեր մեջ այդ շարժիչը կյանքի կշարունակի աշխատել։ Այս դեպքում արդեն հարկ է նկատել, որ լեզվաբանական կրթությամբ երգչուհին երբևէ իր մասնագիտությամբ չի աշխատել, բայց իսպաներենի իր իմացությունն օգտագործում է երգերում։ Salvado de la inundación de este ritmo diario, salvándome de la obsesión en un silencio sabio. Ես ուզում եմ միշտ այնպես անել, որ այդ դրամատրությունը, որը երկը ստեղծում է, միևնույն է մնա այն լուսավորի մեջ, երբեք չբերի դեպրեսիայի, այսինքն ես չեմ հավատում, որ իմ երկերի մեջ կան այնպիսինները, որոնք լսելուց հետո մարդը կսկսի ինչ-որ մութանկյուն փնտրել և այնտեղ երկար լաց լինել, հա։ Ես ուզում եմ մտածել, համենայն դեպս ես իմ երկերը այդպիսին եմ զգում, որ իրենք ավելի տալիս են դեպի լույսը, դեպի արևը, դեպի ինչ-որ պայծառ զգացողություններ գնալու ցանկություն։ Ինչքան էլ ինքը ծանր լինի, երաժշտությունը ինքը տալիս է փնտրելու գոնե հնարավորություն, շարժվելու, ինչ-որ ուղղությամբ մտածելու, ինչ-որ նորը, դեպի նորը գնալու, միշտ էլ շրջանառությունը, ոնց որ մեր արյունն է շրջանառվում, այդպես մտքերը, պիտի անընդհատ ինչ-որ բան, էլեմենտներ պտտվեն մեր մեջ, չպիտի կանգ առնի, նույնիսկ եթե դրանք տխուր մտքեր են, իրանք պիտի այսպես շրջանառվեն։ Ես ուղղակի մարդու ուժով բնությունից տրված, չգիտեմ որտեղից տրված, ուղղակի ամեն օր հիանում եմ, այդ հրաշքը, ու եթե նույնիսկ մի թեթև կտախրի երգից հետո, եթե այդ երգը հետո իր մեջ կարտնացնի մտքեր, ինչ-որ նոր մտքեր, որոնք իրեն կտանեն ինչ-որ մի նոր տեղ, այ դա արդեն մեծ-մեծ նվաճում է։ Պստիկությունը երբեք չի խանգարում, այլ միշտ օգնում է երգին, որ ավելի սիրվի, որովհետև ավելի հեշտ է հասնում, ավելի հեշտ է տարածվում, մարդիկ ավելի հեշտ են իրենցը համարում, ասենք մի երգ, քան ինչ-որ մի մեծ օպերային կտավի ստեղծագործություն։ Դրա համար այդ փոքրիկ լուրը, փոքրիկ երգը, փոքրիկ իրադարձությունը մեր կյանքի, ես իրենց շատ լուրջ եմ վերաբերվում, փոքրիկ ֆրազը, որ կարելի ասել դիմացինին, փոքրիկ ժպիտը, այդ ես երբեք իրենց այսպես վերևից չեմ նայում կամատների արանքով, որովհետև կարող են, իրոք կարող է ամեն փոքրիկ դրվակ շատ բան փոխել մեր կյանքում, ուղղակի պետք է իրանց փորձել այսպես գտնել, էլ ինչպես այդ մանրադիտակով որ նայում են ու հանկարծ ինչ-որ հայտնագործություն են, չի անում, համարենք, որ մենք էլ այդպես մանրադիտակով ամեն օր մեր կյանքում կարող ենք մի լավ բան գտնել։ Կախարդական աշխարհ է, մանկությունից փոխված կողմին դրանիկներ, այս գնացքում օր այնքան երկար է, քեզ մոտեցնող ճամփան չեմ կարող կրճատել, հելի վարար, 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 թող խոս
են խոսքերը, մեզ կապեն իրար ինչպես կամուրջներ։ Գնացքներ երգի պատմությունը, սպասող գնացքների շատ ինքնին եւ պատմությունն է սիրուն եւ երգը արդեն երբ դարձավ երգ, իր շարունակությունն ունեցավ ու մինչեւ հիմա ինքը իմ կյանքում շատ կարևոր դեր է խաղում այդ մի քանի րոպե անց փոքրիկ երգը։ Իմ տպավորությունների այդպիսի մի հանրագումարներ գնացքով մի ճամփորդությունից, որը Բերլինից Պրագա 4 ժամանոց այդ ճանապարհներ, որի ընթացքում ես այսպես մեղվել եի ուղակի լուսամուտին, ես ինքը շատ եմ ճամփորդել եւ շատ եմ ճամփորդում ինչեւ հիմա, բայց այդ տեսարանները իրենք այնքան սիրուն էին, որ դրանից հետո փաստորեն 1.5 տարի հետո այդ ճամփորդությունից ես դրանք դարձրի երգ, այնքան իմ մեջ այդ ամեն ինչը վառեր մնացել ու մինչեւ հիմա երգը իրենով արդեն որպես առանձին, չգիտեմ, ինձնից առանձին արդեն գոյություն ունեցող այդպիսի մի միավոր, որովհետև ես իրեն ինձ ցանել եմ, տվել եմ, արդեն ինքը իմը չի մեծ հաշվում։ Ինքը ինձ այնքան հետաքրքիր պահեր է հետո պարգևել մարդկանց տեսքով, նոր մարդկանց, որոնք ինձ գտել են այդ երգի միջոցով, որոնք ինձ սկսել են ճանաչել հենց այդ երգի շնորհիվ, ու որոնց համար այդ ես ու այդ երգը դարձել ենք ոնց որ այսպեսի մի ամբողջություն, ես չեն տարբերում էլ ինձ արդեն այդ երգի։ Հիմա էլ իր թվով երրորդ ձայնասկավարակի աշխատանքներով է տարված, որը կթողարկվի 2015-ին, ընտանիք, փոքր երեխաներ, տնային գործեր, ձայնագրություններ, համերգներ, հարցազրույցներ, Լիլիթի խոսքով ամեն ինչ էլ հնարավոր է հասցնել, երբ սիրով ես անում, վերջում էլ բանաձևում է իր հաջողությունը։ Հաջողության իմ ամենակարևոր բաժինը եւ ամենակարևոր բաղկացուցիչը նայել, որ իմ ամուսինը որոշեց, որ պետք է ինձ աջակցի այդ ճանապարհին, որովհետև մեծ հաշվով ինքն էր այդպես շարժիչ ուժը ամբողջ պրոյեկտի։ Այնքան սիրուն էր, որ ասենք հանկարծ կյանքումդ սկսում են այսպիսի ժանյակի պես սկսում է գործվել այդպիսի մի նոր լրիվ նոր մի փուլ, որի մասին ես պատկերացում չունեի, չգիտեի երկը ինչպես են ձայնագրում, ինչպես են գործիքավորում, ոչինչ չգիտեի, չնայած ես ինքս երաժշտական կրթություն ունեցել եմ, 7-9-ն եմ ավարտել, ջութակ եմ նվագել, չգիտեմ, երգչախմբում եմ երգել, այսինքն ես երաժշտության մեջ եմ ընդհանրապես մեծացել, ու երբ սկսեցի երգերս այսպես ցույց տալ տարբեր մարդկանց դեռ նախնական վիճակով, ես մտածում էի, որ ես կսկսեմ երգել տալ տարբեր երգիչների, իրենք դրանք կերգեն, չգիտեմ, մի խոսքով ես ինձ տեսնում եի ավելի շատ որպես գրող երգերը, ոչ թե կատարող, ու այդ մարդիկ, որոնք սկսեցին ինձ հանդիպել այդ ճանապարհին, հաջողության իհարկե ամենամեծ գրավականն են, ընդհանրապես ոչ մի հանդիպում ես հակված չեմ պատահական համարել, ոչ մի պատահական հանդիպում ինձ համար պատահական ես չեմ տեսնում, մեր զրույցը այսօրվա ես պատահական չեմ համարում, դրանք բոլորը այսպիսի մի կտավի կարևոր մասերն են, որովհետև կարող է այդ մի գույնը չլինել կտավի վրա ու նկարը բոլորովին այլ ստացվել, կամ եթե ավելի նույնիսկ լուրջ մոտենանք այդ հարցին, եթե մենք շղթայի պես ենք պատկերացնում կյանքը, չէ՞ որ դա ամեն ինչը իրար հետևից շղթայի պես է կապվում դրվագ առ դրվագ, եթե մեր այսօրվա հանդիպումը չլինի, ինչի մասին ասում ենք, այստեղից դուրս մեր կյանքերը ուցե բոլորովին այլ կառուցված կունենային, չէ՞, ու դրա համար ես այնքան շնորհակալ եմ, որ ինձ անընդհատ ճանապարհին հանդիպում են ճիշտ մարդիկ, ու երգերը, որոնք ես գրում եմ իսպաներեն, ես չեմ գրում որևէ այլ լեզվով, հայերեն կամ չգիտեմ անգլերեն, եւ հետո թարգմանում, իրենք գրվում են իսկզբանե իսպաներեն, նույն կերպ անգլերեն երգերը գրվում են իսկզբանե անգլերեն, այսինքն ես այդ ամեն ինչը շատ բնական է ինձ մոտ, եւ բարերը եւ երաժշտությունը իրենք պիտի համահունչ լինեն, իրենք ինքան փոխում են, ընդհանրապես լեզուն շատ է փոխում երաժշտությունը, կարևորը որ խոսքերն ու բառերը իրենք գտնեն իրենց ճիշտ մեղեդին։ Այնքան ուրիշ է, այնտես էլ է ներսից քեզ, քեզնից էլ վաղ։ Իմ պատկերացմամբ իդեալական բանաձևը հաջողության իսկզբանե այդ հաջողության վրա չֆիքսվելն է, այլ ուղղակի անել են գործ, ինչ որ սիրում ես,
ինչ որ իրոք սիրում ես, ինչ որ իրոք քոնն է, ոչ թե այն ինչ որ պայմանավորված է ինչ որ արհեստական գործոններով, այլ որ իրոք դու գիտես, որ դա քոնն է։ Այդ դեպքում արդեն կգտնես ճիշտ նպատակներ ու կգտնես ճիշտ ճանապարհներ այդ նպատակին հասնելու։ Ու ամենակարևոր բանը, որ դու տեսնես այն կետը, ուր որ գնում ես, այսինքն չխարխափես, աջուձախ չգնաս, այլ իմանաս ուր ես գնում, ու այդ հստակ, հանգիստ, քայլերով հաշվարկված գնաս, հասնես այդ կետին։